Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Ալեքսանյան, Նիկոլ Փաշինյանի երեկվա ուղերձում հստակ էր նաև, որ մենք պատմական արդարություն վերականգնելուն ուղված, որևէ քայլ չպիտի անենք, քանի որ իր խոսքով մենք կարծես կարմիր շորերով մարդին ենք, որը կանգնած է երկու ցուլերի արանքում։ Երկու չէ, ավելի շատ։ Երկու կողմից է ցուլերի արանքում կանգնած։ Երեք, չորս, հինգ, գուցե։ Դե դուք թվերը ավելացրեք, բայց եւ այնպես Նիկոլ Փաշինյանի երկու ցուլի մասին է խոսքը։ Հենց էտա ոչ։ Լավ, ինչևէ, հիմա մենք ըստ այդեմ ինչից ենք հրաժարվում, հա, կխնդրենք ավելի բաց ասել, թե ինչից ենք ըստ էության հրաժարվում, քանի որ անկախության հռչակագրում նշված, հա, Լեռնային Ղարաբաղի Հայաստանի վերամիավորման հարցը պետք է ըստ իրեն հանենք օրակարգից, եւ դա ինչ է նշանակում, այսինքն մենք վերջ փակում ենք այդ էջը ընդմիշտ։ Նախ պատմական արդարության տեսանկյունից, երբ որ խոսում ենք, պետք է հասկանալ, թե ինչ ասել է պատմական արդարություն։ Օրինակ, ձեզ ինչ ասել է պատմական արդարություն։ Օրինակ, Հայաստան ցեղասպանության ընդունումը ինձ համար պատմական արդարություն մեջ է մտնում։ Շատ լավ, այլ ինչ կան։ Պահանջները Թուրքիայից պատմական արդարություն։ Շատ լավ, իսկ Իրանից պահանջները մտնում է բանի մեջ, պատմական արդարություն մեջ։ Դե, այս դեպքում ենք նշում երկու պետություն։ Չէ, բայց ինչի, բայց պատմական արդարությունից ենք եթե խոսում, գներեք, ու դրա մասին հենց բավականին երկար խոսակցություն գնացել, որ երբ որ ասում ենք պատմական արդարություն ու դրա դակ դնում ենք տարածքային պահանջներ մեր հարևաններից, մեր այնպես չէ, որ մենակ երկու հարևանն է, որ այդ պատմական արդարությանը մի տեսակ այսպես վատ աչքով են նայում։ Դե, պարոն Ալեքսանյան։ Դե, ցեղասպանողը հարցի երկրորդ կողմն է, եթե խոսում ենք տարածքային պահանջներից առհասարակ, հիմա խոսում ենք Վան լճից, չէ՞։ Իսկ ինչ չենք խոսում, օրինակ, Ուրմիա լճից։ Իսկ ով ասել, որ բոլորը կիսում են ձեր այն տեսակետը, որ այդ տարածքային պահանջները պետք է բավարարել առհասարակ մենակ Վան լճով եւ ընդեղ չներառել Ուրմիա լճը, օրինակ։ Պարոն Ալեքսանյան, ու արդյոք այդ տեսանկյունից տրամաբանական է, որ 3 միլիոն բնակչություն ունեցող Հայաստանի Հանրապետությունը տարածքային պահանջներ ունենա պատմական արդարության տեսանկյունից իր բոլոր հարևաններից։ Արդյոք դա տրամաբանական է ու արդյոք դա ողջամիտ է։ Ես հիմա հարց եմ տալիս, որին ակնկալում եմ պատասխան։ Դուք դա, այսինքն, իրատեսական եք համարում, լավ, եթե անգամ անկախության հռչակագրի հղումը դուրս եկավ հանրաքվեով, եւ մենք, այսպես ասած, ունեցանք սահմանադրություն, որտեղ, այսպես ասած, այդ անկախության հռչակագրի հղումը չկա։ Այսպես այդ թուրք-ադրբեջանական տանդեմի ախորժակը փակվելու է, այլևս այդ ինչպես իրենք են անդրադ փորձում է Զանգեզուրի միջանցքը, այսպես անկլավ, այդ թեման փակվելու է, եւ միակ այսպես մենք ճիշտ հասկանանք, եկեք մենք ճիշտ հասկանանք, որ երբ որ մենք խոսում ենք անկախության հռչակագրից կամ խոսում ենք Հայաստանի սահմանադրությունից, մենք պետք է անկանենք, որ այդ խոսակցությունը մենք նախ եւ առաջ ինքներս մեր հետ պետք է ունենանք ու ինքներս մեր ապագայ։ Ինչ որ մի պահ պատկերացնենք, որ այս պահի դրությամբ ուղակի մենք վակուումի մեջ ենք ու այդ խոսակցությունը մի հատ ունենանք, այդ խոսակցությունը ունենանք, հետո նոր անդրադառնանք Ադրբեջանին, Թուրքիային կամ չգիտեմ Պարսկաստանին, Վրաստան, հետո նոր անդրադառնանք, մի հատ ինքներս մեր հետ ունենանք։ Արդյոք այդ կոդով առաջ գնալը դա Հայաստանին ինչ որ լավ տեղ է տանելու։ Մեր տպավորությունն էնա, տպավորությունը ու փաստացի այն ամեն ինչը, ինչ եղավ մեր հետ այս վերջի շրջանում, ապացուցումը այն, որ ոչ։ Են պարտություն կրում, բայց չեն կորցնում իրենց երազանքը եւ իրենք զինվում են եւ հետագայում վերականգնել իրենց կորցրած հայրենիքը եւ այս Արցախը օրինակ, այսինքն ապագայս են ունենում, երբ որ այս իշխանությունն էլ չունի, մեկ այլ իշխանություն լինի տարիներ անց, այսինքն այդ երազանքը չպետք է փոխանցվի սերունդը սերունդ, որ սերունդները այդ երազանքով առաջնորդվեն եւ այո վերականգնեն իրենց ամբողջականությունը, բայց երազանքը նաեւ քալերը հետապնդում, առաջնորդվելը միջև այն պահը, երբ որ պարզվում է, որ այդ երազանքը ուղղակի ներդրված է, որպեսզի դու երբեք չունենաս ինքնիշխանություն։ Ես ասում եմ, որ մեր ապագա սերունդները ու մենք ինքներս պետք է ունենանք ամենագլխավոր ու ամենակարևոր երազանքը, դա Հայաստանի Հանրապետությունն է, ինքնիշխան Հայաստանի Հանրապետությունն է, եւ ոչ թե գնանք այն ծրագրով, որը մեր համար գրվել է տարիներ առաջ, որը դրվել է մեր տակ, որպեսզի մենք ինչ որ մի պահի, երբ որ պետք լինի այդ ծրագիրը ներդրողներին, մենք կորցնենք մեր ինքնիշխանությունը, գնալով մի բանի հետևից, որին հասնել փաստացի չենք կարող։ Որովհետև կներեք, երբ որ դուք ասում եք, պետք է մենք մոռանանք ցերունները չլինեն երազանքով, որպեսզի Արցախը պետք է հետ բերեն, լավ պատկերացնենք ինչ որ մի պահի լինում այնպես, որ ռազմական բալանսը հոգուտ մեզ է խախտվում, ենթադրենք, էլի, մենք էլ բան ենք անում։ Չեմ պատկերացնենք, որ չենք բացառում, պատկերացնենք այդպես, հետո
Հետո ինչա լինում։ Հետո տեղի ունենում նույնը, ինչ 91-ից միջև 20 թվականն է տեղի ունեցել, հետո մի հատ էլ Ադրբեջանն է հզորանում ու միջազգային ամբողջ լեգիտիմությունը ունենալով նորից հարձակվում, հետանվաճում, հետո դուք հասկանում եք, երբ որ աշխարհի ոչ մի պետություն երբեք չի ճանաչել Լեռնային Ղարաբաղը Հայաստանի մաս։ Երբեք չի ճանաչել։ Պետություն չի ճանաչել, բայց բանակցվել է 7 շրջանների հետ կապված, շրջանների հետ կապված միջանկյալ կարգավիճակի հարց է քննարկվել։ ԵԱՀԿ-ի Միսկի խումբը ինչի մասին էր բանակցում այդքան տարի։ Բանակցում էր, եթե հարցը լուծված է։ 2016 թվականին դուրս եկավ այդ միջանկյալ կարգավիճակի մասին եք խոսում, որ 2016 թվականի բանակցային սեղանից դուրս եկավ։ Բայց շարունակվել է եւ ասում են ուժի կիրառմամբ Արցախի հարցը չի կարող լուծվել։ Սա ենթադրում է, որ բանակցությունները շարունակվել։ Շարունակվել է նրա շուրջ, որ Ալիևը եկել է նստել սեղանի շուրջ, ասել է ոչ, պետք է տակ ինձ։ Դրա շուրջ այո, բանակցությունները շարունակվել են։ Պարոն Ալեքսանդրովիչ, ամրագրում ենք Արցախը, որ որևէ հայրենիք չի մեզ։ Չի գրելու, այսինքն լավ Արցախը զիջեցինք, հասկացա։ Ինչա նշանակում լավ Արցախը զիջեցինք, հասկացա։ Պարոն, Արցախից մենք հրաժարվեցինք, այսպես, անվտանգության երաշխավորը դինելուց հրաժարվեցինք։ Այո։ Հաջորդ քայլով դուք վստահեցնու՞մ եք, որ Սյունիք նույն ճակատագիրը Սյունիքի ինչ։ Ես հիմա շատ մեծ ցավ եմ ապրում, որ դուք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը համեմատում եք Լեռնային Ղարաբաղի հետ։ Ու ես կարծում եմ դա մեծագույն սխալ է, որը հենց այդ քաղաքականության արդյունք է, որը 30 տարի վարվել է Հայաստանում։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը դա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը։ Լավ, եթե Հայաստանի Հանրապետության հետ կապ չուներ Արցախը, ինչու մարտական մարտակոչով 2020 թվականին տղաներին տարան պայքարելու այդ հայրենիքի համար, այդ ժամանակ հայրենիքը։ Բայց կներեք էլի, ով ասում որ կապ չուներ։ Մենք խոսում ենք հենց նրա մասին։ Ինչո՞ւ արտահայտում որ մենք Արցախը Սյունիքի հետ օրինակ համեմատում ենք։ Այո։ Բայց դա չի նշանակում, որ Արցախը Հայաստանի հետ կապ չի ունեցել։ Իմ ասածը ախր կապված եղել։ Միջազգայինորեն ճանաչվածության մասն եք ասում, հա՞։ Եվ միջազգայինորեն ճանաչվածության առումով ենք ասում, եւ Հայաստանի օրենսդրության առումով ենք ասում, եւ մնացած բոլոր առումներով ենք ասում։ Սա մեկ։ Երկրորդը, երբ որ ասում եք Արցախը զիջեցիք կամ եւ այլն, ես խնդրում եմ ինչ-որ ուրիշ տեղ մանգակեց զիջողներին, հազար ներողություն իհարկե, բայց 2024 թվականի հունվարի 1-ից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լուծարման հրամանագիրը ես չի որ ստորագրել եմ, ստորագրել են մարդիկ, ովքեր որ պարբերաբար շատ դրական լույսի ներքո ներկայացվում են, ներկայացված լրատվամիջոցներում, գրեթե բոլոր լրատվամիջոցներում, այնուամենայնիվ, եթե թույլ տաք այս առումով շարունակեմ, ապա պետք է ասեմ, որ Սյունիքը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մասն է, ինչպես եւ Հայաստանի Հանրապետության մյուս մարզերը, ու դրա մասին խոսելը, որ զիջել հնարավոր է, հնարավոր չի, իհարկե հնարավոր չի։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից ոչ մի սանտիմետր զիջել հնարավոր չի։ Պարոն Ալեքսանդրյան, Ալիևը ասում է, որ միջև սահմանադրությունը չփոխե, քաղաքական պայմանագիր չի լինի։ Սա ինչ է ենթադրում։ Բանակցությունները այսպես վերջ դադարում են, միջև հանրակրվե տեղ ունենա, ինչ պիտի լինի, որտեղ գիտենք այդ առաջարկներ գնում գալիս են եւ այլն։ Ինչ գործընթաց կարող է լինել, նոր հանդիպում եւ այլն։ Դա նշանակում այն, որ Ալիևը փորձելու է սահմանադրական փոփոխությունների մեր ծրագիրը ամեն կերպ սինխրոնացված Հայաստանի ինդիմադիր շրջանակների եւ օտարերկրյա այլ պետությունների հետ խափանել, դա ակնհայտ է առնվազն ինձ համար, որովհետեւ պետք է ուղղակի կատարյալ ապուշ լինել մտածելու համար, որ եթե Ալիևը ուզենա, որ մեր սահմանադրությունը փոխվի, ինքը պիտի հայտարարի, որ ես ուզում եմ այդ սահմանադրությունը փոխվի, կատարյալ ապուշա պետք լինել այդպես մտածելու համար, ես որոշ այդպիսի ապուշների մեկնաբանություններ այսօր առավոտյան արդեն օրինակ կարդացել եմ, քաղաքական դաշտի մասին է, էլի խոսքը կներեք։ Ակնհայտ է, որ եթե Ալիևը ուզենա խափանել ինչ-որ մի process Հայաստանում, նա կասի, որ ինքը ուզում է այդ process-ը Հայաստան։ Դա ակնհայտ է, պարզ դրամաբանությունը, հասարակ դրամաբանությունը։ Դեռ 21 թվին է առաջարկել, որ պետք է Հենց դա եմ ասում, որ եթե ուզենա մի process Հայաստանում խափանել, ինքը կասի, որ ինքը այդ process-ը ուզում է, որովհետև օրինակ դուք, երբ որ լսում եք, որ Ալիևը ինչ-որ մի բան ուզում է, ձեր մոտ ակնհայտորեն դրա նկատմամբ հակազդեցությունն է առաջանում, ինչպես եւ մեր հասարակության մեծամասնության մոտ։ Ու ես ձեզ վստահեցնում եմ, որ Ալիևը ընդհանրապես հիմար մարդ չու, ինքը շատ լավ է ամեն ինչը հասկանում։ Ինչու պետք է ճուզենա, որ մենք անկախության հռչակագրից հրաժարվենք։ Ինչու իր սրտով չի դա, կամ Արցախից հրաժարվենք։ Որովհետև ակնհայտ է, որ Ալիևը փորձում է իր ձեռքում պահել պատերազմի գործիքը, ու
փոքրի շատ է ինչ-որ լեգիտիմություն այդ հնարավոր ագրեսիային Հայաստանի նկատմամբ տալիս այն դրույթները, որը ինքը կարող է փորձում է ինչ-որ մի կերպ ներկայացնել որպես տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ կամ Թուրքիայի նկատմամբ. Որպես սրա մասին էլ եք վարչապետը երկար խոսեց, եթե չեմ սխալվում, ու հարցային է, որ եթե չփոխենք, ապա երաշխավորված է, որ խաղաղություն հաստատ չենք ունենալու։ Բայց եթե փոխենք, եթե փոխենք էլ երաշխավորված չի, որ ունենալու ենք, բայց երաշխավորված չի նաև, որ պատերազմ ենք ունենալու։ Հիմա սրա մասին է խոսքը։ Pastoren ziciumneri ենք գնում, այսպես փոփոխություններ ենք իրականացնում եւ այլն, հույս ունենալով այդ խաղաղության պայմանագրի վերջում։ Բայց ով ասել, որ դա ziciumը։ Այսինքն դա Հայաստանի ով ասել, որ դա, այո, դա Հայաստանի ներսի օրակարգն է, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը Հայաստանի ներքին օրակարգն է, որովհետեւ նախ եւ առաջ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը մի հարցի է պատասխանում։ Ինչպես Են ուզում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ապրել Հայաստանի Հանրապետությունում։ Ինչպես։ Եվ ինչ Հայաստանի Հանրապետությունում են ուզում ապրել։ ԿՊ-ում բոլորն են համաձայն այն տեսակետի հետ, որ անկախության հռչակագրի հղումը պետք է դուրս գա, որտեղ օրինակ երեկ Վլադիմիր Վարդանյանը ասաց, որ հնարավոր է ինչ որ ավելի մեծ չափով հղում լինի կամ ինչ որ մի ավելի անկախության հռչակագրից հրաժարվողը չի մնա։ Բայց ոչ մեկ չի ասում, որ անկախության հռչակագրից առհասարակ հնարավոր է հրաժարվել, անկախության հռչակագիրը դա անկախության հռչակագիրն է ու իրենից հրաժարվել փաստացի չի կարել։ Բայց հնարավոր է սահմանադրությունը հղում անելու։ Բայց ուրիշ բան է սահմանադրության մեջ հղումը։ Ուրիշ բան է սահմանադրության մեջ հղումը, ու սա արդեն ավելի լայն քննարկումների առարկա է, որպես այդպեսին հիմա բոլորի տեսակետը հայտնել ձեզ չեմ կարող, որտեղ ինքս էլ չգինեմ բոլորի տեսակետը։ Մնացած հարցերը, որ քննարկվում են սահմանադրական փոփոխությունների հետ կապված, ծանոթ եք այն անհանգստությունները, որ կան ցեղասպանության ճանաչման, այդ կանխարգելման հետ կապված, եկեղեցու դերի այսպես նվազեցման, այսինքն հավասարեցման մյուս կրոնական կազմակերպությունների, այս տեղեկությունների հետ կապված ճշգրտումներ կան, տեղյակ եք դուք։ Անկեղծ ասած, ոչ, տեղյակ չեմ, խմբի աշխատանքներին ես չեմ մասնակցել, բարեփոխումների, մեր գործընկերներն են մասնակցել, ավելի մանրամասն իրենք կասեն, բայց նորից պիտի խնդրեմ իրականում, որ այդ բան, սենց մանտրայի պես դարձած այդ խոսույթները, որ տենց պարբերաբար փորձում է մեր վրա ներդրվել, թե իբր եկեղեցու տերն եք նվազեցնում, ես եկան, մի քանի սենց կետ կա, չէ, որ անդադ փորձում են այդ կետերով իբր թիրախավորել, դե ո Շատ լավ։ Տեղյակ չեմ, բայց կարող եմ ասել, որ եկեղեցու դերը ոչ մեկ Հայաստանի Հանրապետությունում չի կարող նվազեցնել։ Չի կարող եկեղեցու դերը Հայաստանի Հանրապետությունում ոչ մեկ նվազեցնել, բացի հենց իրենից եկեղեցուց։ Ու ես հուսով եմ, որ մեր եկեղեցին կլինի այն բարձունքում, որում որ պետքա լինի։ Բարձունքում չէ։ Այդ հարցը ինձ մի տվեք։ Thank you.